Workfront-ի internship-ի մասին տեղեկացել եմ ACA-ի հայտարարությամբ։ Իրականում այդ պահին ես փորձ չունեի։ Դա իմ առաջին CV-ն էր որպես ծրագրավորող եւ ես մեծ ակնկալիքներ չունեի եւ չէի ակնկալում, որ իդեալական ընթաց կլինի։ Սկսվեց online test-ից, ունեմ 3 հատ հարցեր, հիշում դրանից հետո կանչեցին արդեն գրավոր test-ի։ 5 հատ խնդիր կար լուծելու, ընտրությունը մեծ էր, որ ծրագրման լեզվով կարող ես լուծել։ Ես քանի որ Java արդեն գիտեի, հենց Java-ով լուծեցի խնդիրները, իսկ երրորդ փուլը արդեն մենք անցանք workfront-ում, առաջին շաբաթը եղավ ծանոթացում product-ի հետ, հա, ընդհանուր աշխատելաձևի հետ, նո։ Դրանից հետո արդեն սկսեցին կոնկրետ ինչ-որ աշխատանք, այսինքն բագեր ֆիքսել, ինչ-որ նոր բանի վրա աշխատել, ու իմը ծաբական կարծեացա։ Տանցումը սահուն ստացվեց, նաև նրա շնորհիվ, որ թիմը շատ լավն էր, միշտ օգնում էին ամեն ինչում, աշխատում էին, երբ կար հարցեր, բոլորը միշտ պատասխանեին, օգնեին։ Հայտարարությունը տեղադրելուց հետո մոտ 2 շաբաթվա ընթացքում արդեն ունենք 300 դիմորդ, բավականին մեծ թվով դիմորդներ, որոնց CV-ները review-ից հետո բոլորը հրավիրվել են ACA հանձնելու քննություն։ Մոտ 30 մասնակից, հաղթահարելով առաջին փուլը, հրավիրվել է Workfront հարցազրույցի, որի գլխավոր նպատակն էր ծանոթանալ մասնակիցների հետ, ինչու ոչ նաև հնարավորություն ունենալ նրանց գտնել իրենց հարցերի պատասխանները internship-ի վերաբերյալ։ Internship-ը սկսել ենք 12 մասնակցով եւ հպարտությամբ կարող եմ նշել, որ 5-ը ստացել են առաջարկ Workfront-ի կողմից եւ ընդունելով առաջարկը միացել են մեր թիմին։ Մենք ճիշտ ասած փորձում ենք անընդհատ որ onboarding-ին կազմակերպել իրենց համար եւ այլն եւ այլն, բայց ամեն անգամ համոզվում ենք, որ ACA-ի training-ը բավականին լավն է, որպեսզի շատ շուտ իրենք մտնեն գործի մեջ, իսկ այդ 2 ամիս internship-ի անցնելուց հետո իրենք արդեն պատրաստի Workfront-ի աշխատակից են, որտեղ 2 ամիս թիմերում արդեն կոնկրետ գիտեմ, թե ինչով են զբաղվում, կոնկրետ գիտեմ product-ը, կոնկրետ գիտեմ process-ները։ Այս երրորդ նման ֆորմատի internship-ներ ACA-ի հետ։ Internship-ից internship ինչ որ բաներ ուղղել ենք, ինչ որ բաներ բարելավել ենք, նույնը կանենք հիմա։ Մի շատ կարևոր բան է փոխվել, որ եթե առաջ մենք կազմակերպում էինք internship-ը, դա ինչ-որ ժամանակ էր անցնում, առաջանում էր կարիք, կազմակերպում էինք նորը, հիմա ունենք համապատասխան բյուջե եւ բարի կամք, այս internship-ների process-ը անել այսպես կոչված rolling wave մոդելով, այսինքն ամեն մեկը ավարտվելուց միանգամից սկսում ենք հաջորդը։